Ողջույն սիրելիներս, ձեզ հետ է SV-ի Բաղադրատոմսերը։ Այսօր պատրաստելու ենք բիսվիտային խմորի շատ համով տապերակ։ Դե այն սկսենք խմորի պատրաստումից։ Կոտրում ենք 6 ձու՝ բաժանում սպիտակուցը դեռնուցից։ Պետք է զգուշանալ, որբիսի դեռնուցի հատիկներ ընդհանրապես ավանի մեջ չընկնան, եւ այն պետք է լինի բացարձակապես մաքուր։ Հարելու ենք միջին արագության վրա, ապա հենց փրփրի ավելացնենք ըտղունց աղ և նաև ավելացնելու եմ 150 գրամ շաքարավազ։ Շաքարավազը պետք է ավելացնել քիչ-քիչ։ Ընդհանուր խմորի համար օգտագործելու ենք 300 գրամ։ Կեսը օգտագործելու ենք դեղնուցի համար։ Սպիտակուցը պատրաստ կլինի, երբ մենք ստանանք այսպիսի թեթև ալիքներով կարծեր զանգված։ Ասեմ, որ սպիտակուցի երկար սпасել չի սիրում, այնպես որ ես միաժամանակ նաև հարելեմ դեղնուցը, դեղնուցի վրա էլ ավելացնում եմ 150 գրամ շաքարավազը։ Հիշեցնեմ, որ ընդհանուր օգտագործում ենք 300 գրամ ամբողջ գմորի համար։ Երբ որ դեղնուցը սկսի սպիտակել, ապա վրան մենք ավելացնենք 100 մլ սերոսկային կաթ, պետք է այն լինի սենյակային ջերմաստիճանի։ Հետևաբար, ժամացը կկրկնա պատպի, ապա դերնույցը պատրաստենք, մենք այն mass-arm-ը պետք է ավելացնենք սպիտակուցի վրա, եթե հակառակ ձևով անենք, ավելի խմորը բարձր ու թեթև է ստացվում, եւ ներքևից վեր շարժումով սպացլան օկտագորձելով, սիլիկոնե դանակը մեկ այն կխառնենք, ապա վրան կմաղենք 200 գրամ ալյուր, 1 թեյի գդալ փխրեցուցիչ եւ 1 թեյի գդալ վանիլա։ Անբողջությամբ անգամից կողաղենք եւ 3-4 անգամ խառնելուց հետո այն կարող ենք լցնել տարայի մեջ։ Օկտագործելի 20 սանտիմետր կլոր տարա, կողքերը դուք կարող եք յուղապատել, ապա դնելու ենք ջեռոց 35-ից 40 րոպե 200 աստիճան ցելսիուսի՝ կամ 395 ֆարենհայթ։ Պետք է անպայման ջեռոցը նախօրոք տաքացնել։ Ջրացից հանելուց հետո այն շրջում ենք եւ թողնում ենք մի փոքր հովանա ապա հանում տարայից։ Ցակոկնի որովհետեւսի խմորը պահի իր բարձրությունը ժամանակի ընթացքում եւ չթեսկի։ Ահա տեսեք թե ինչպեսի խմոր ենք ստացել։ Խմորը կարող եք կտրել եւ եթե այնուի վարքան ինչ է կօգտագործելու, ապա կարող եք փաթաթել սննային թաղանթով եւ դնել սառնարան, ցակոկնի որովհետեւսի խոնավությունը տորթի իր մեջ ողբանի ու կստանաք շատ թաց խմոր։ Դեռ հավաքել ու կրեմապատել եմ շվեյցարական կրեմով, իսկ զարդարել գանաշով ու ֆանդենտով, ասեմ որ շվեյցարական կրեմը հիանալի տարբերակ է դեթորտին հարթ մակերևույթ տալու համար, իսկ նրանով ստացված զարդարանքները пахում են իրենց բարձրությունը։ Դեին սիրելիներս, հուսում եմ դե բաղադրատոմսը կհավանեք։ Եթե պատրաստ եք, կիսվեք ձեր արդյունքներով մեր Facebook-յան խմբում։ Դե ի՞նչ, բարի ախորժակ, շվեյցարական կրեմի համար կարող եք միանալ մեր 7 օրը։ Синов ձեզ կսպասենք շնորհակալություն դիտելու ու լսելու համար։